Քրիստոս հարյավ իմեռելոց օրհնյալ է, հարությունը Քրիստոսի մեզ եւ ձեզ մեծ ավետիս։ Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, ահա այս գեղեցիկ ավետիսով ենք այսօր ուզում սկսել մեր եթերը։ Իսկապես օրը տոնական է եւ տոն է ամբողջ աշխարհի, ամբողջ քրիստոնյա աշխարհի համար։ Այսօր եզակի տոներից մեկն է, այո, իրոք շատ ուրախալի տոն է, մեր շատ սիրելի տոներից մեկն է եւ ասեմ, որ երեխաների սիրելի տոներից մեկն է, նրանք ձու են կռվացնում իրար հետ։ Այո, սիրելի բարեկամներ, այսօր Սուրբ Հարության տոնն է եւ մեր ամբողջ այսօրվա եթերը մենք կնվիրվենք հենց այս տոնին։ Եվ իհարկե Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության տոնը կոչվում է նաեւ զատիկ, որը նշանակում է զատում, բաժանում, հեռացում մեղքերից եւ վերադարձ առ Աստված։ Զատիկը հայ առաքելական Սուրբ Եկեղեցու 5 տաղավար տոներից մեկն է։ Այո, եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչելությունից եւ մահից հետո բարեպաշտ մարդիկ նրա մարմինը իջեցնում են խաչից եւ դնում վիմափոր գերեզմանի մեջ, փակելով մեծ քարով։ 3 օր հետո Կիրակի առավոտյան Յուաբեր կանայք, Մարիամ Մաղդալենացին, Հակոբի մայր Մարիամը եւ Սողոմեն գնացին գերեզման անուշաբույր յուղերով օծելու Քրիստոսի մարմինը, սակայն զարմանքով տեսան, որ քարայրի մուտքի քարը հեռացված է, իսկ գերեզմանը դատարկ։ Մինչ նրանք տարակուսում էին, նրանց երևացին երկու հրեշտակներ և ասացին, ինչու եք ողջին մեռյալների մեջ փնտրում։ Այնտեղ չէ, այլ հարություն առավ։ Հարության լուրը կանայք ավետեցին նաև առաքյալներին և Հիսուսը դրանից հետո երևաց նրանց։ Այո, եւ նաեւ նշենք, որ Քրիստոսի հարությունը հենց դարձել է քրիստոնեական վարդապետության հավատքի հիմքը։ Եթե մեռելների հարություն չկա, ապա եւ Քրիստոս հարություն չի առել, եւ եթե Քրիստոս հարություն չի առել, իզուր է մեր քարոզությունը, իզուր է եւ ձեր հավատը։ Ահա այսպիսի մեջբերմամբ ավարտենք այս հատվածը, սիրելի բարեկամներ։ Նշենք, որ մենք այսօրվա եթերը, քանի որ այսօր Կիրակի է եւ Ֆորտունա մարզայինի համար բաց սենյակի համար ոչ աշխատանքային օր, սակայն այսօրը տոնական է եւ մենք այսօր պատրաստել ենք հենց Զատիկի հետ կապված նյութեր ձեզ համար։ Այնպես որ զատկական թեման շարունակվում է եւ տոնական օրը շարունակեք մնալ մեզ հետ, սիրելի բարեկամներ։ Իսկ հիմա գեղեցիկ երաժշտություն եւ կվերադառնանք մեր ընթացքին։ Կրկին վերադարձանք տաղավար, սիրելի հեռուստադիտողներ, եւ բոլոր նրանց, ովքեր հենց նոր են միացել մեզ, եւս մեկ անգամ ուզում ենք փոխանցել Քրիստոս հարյավ իմեռելոց օրհնյալ է, հարությունը Քրիստոսի մեզ եւ ձեզ մեծ ավետիս, սիրելի բարեկամներ։ Եվ նաև խոսենք, որ Քրիստոսի հարության տոնի նախընթաց երեկոյան եկեղեցիներում մատուցվում է ճրագալույցի Սուրբ Պատարակ, որով եւ սկսվում է զատկական տոնակատարությունները, իսկ առավոտյան եկեղեցիներում կատարվում է ժամերգության կարգ, այնուհետև անդաստանի արարողություն, ապա մատուցվում է տոնական Սուրբ Պատարակ։ Դու միշտ մասնակցում ես, չէ՞։ Պարտադիր, եւ կարծում եմ յուրաքանչյուր քրիստոնյայի նաև ինչ ոչ պարտքն է հատկապես այս օրերին լինել եկեղեցում եւ իսկապես հաղորդակից լինել այդ շատ գեղեցիկ արարողությունների։ Եվ ես գաղտնիք չեմ ասի եւ բոլորդ էլ երևի թե գիտեք, չնայած պետք է եւս մեկ անգամ հիշեցնել, որ Սուրբ Հարության տոնին հավատացյալները միմյանց ողջունում են Քրիստոս հարյավ իմեռելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Եվ նաեւ, քանի որ մենք խոսեցինք արարողություններից, պետք է նշենք, որ մինչ այդ էլ բավականին հետաքրքիր եւ ինչու ոչ նաեւ խորհրդանշական արարողակարգեր են տեղի ունենում այս ամբողջ հատկապես ավագ շաբաթվա ընթացքում, եւ շատ գեղեցիկ է եւ շատ լավ է, երբ իսկապես տեսնում ես, որ հավատացյալները հավաքվում են, հաղորդակից են լինում, եւ պետք է նշեմ, որ իսկապես հենց այդ ծիսակատարությունների ժամանակ առավել քան զգում ես եւ մասնակից ես դառնում այդ օրերի խորհուրդներին, եւ իսկապես շատ ավելի հեշտ եւ պարզ կարողանում ես ընկալել, թե որ օրը, որ օրվա խորհրդաբանությունը ինչի մասին է խոսում։ Սա շատ կարեւոր է, այնպես որ շատ լավ կլինի, եթե բոլորը մասնակցեն, գան։ Այո, բացի ձու ներկելուց, բացի զատկական տոնական ջոխ սեղաններ պատրաստելուց, նաեւ մասնակցենք հենց հարության տոնի ճրագալույցի պատարակին, եւ այդ լույսը, այդ ավետիսը բերենք մեր տուն, եւ ինչ ոչ նաեւ փոխանցենք մեր հարևաններին, բոլոր նրանց, ովքեր չեն կարողացել ինչ-ինչ պատճառներով լինել եկեղեցում, նրանց փոխանցել այդ ավետիսը եւ այդ լույսը տանել նաեւ նրանց օջախներին։
սա իսկապես համաժողովրդական տոն է եւ պիտի մենք մեկս մյուսին ուղակի այցելությամբ ավետիս փոխանցենք, ողջունենք եւ ասենք Քրիստոս հարյավի մեռելոց օրնյալ է հարությունը Քրիստոսի։ Այսքան այս հատվածի համար խոսեցինք, մենք դեռ կշարունակենք իհարկե այս թեման, սիրելի հեռուստադիտողներ, բայց այժմ կարճատև դադար կունենանք, որից հետո կշարունակենք մեր եթերը։ Մնացեք մեզ հետ։ Բոլոր նրանք, ովքեր հիմա պատրաստել են իրենց սեղանները, ունեն ներկա ձվեր, խոսենք այս հատվածում մի փոքր ներկա ձվերի մասին, թե ինչ է խորհրդանշում հենց կարմիր գույնը։ Այո, եւ հատկապես հենց ներկա ձվի խորհրդաբանության մասին, ինչ է դա իրենից ներկայացնում։ Եվ առհասարակ զատիկի տոնին հավատացյալները ներկա ձու են դնում սեղանին, ներկա ձուն համարվում է հարության եւ նոր կյանքի խորհրդանիշ։ Կարմիր գույնը խորհրդանշում է խաչյալ Հիսուսի կենթանարար արյունը, որը թափվեց մարդկանց փրկության համար։ Եվ նաև ըստ Սուրբ Գրիգոր Տաթևացու միայն զատկին ենք ձու ներկում, որովհետև ձուն օրինակ է աշխարհի, եւ ինչպես իմաստուններն են ասել, դրսի կեղևը նման է երկնքին, թաղանթը օդին, սպիտակուցը ջրին, դեղնուցն էլ երկիրն է, իսկ կարմիր գույնը խորհրդանշում է, ինչպես նշեցի, Քրիստոսի արյունը, եւ մենք կարմիր ձուն մեր ձեռքի մեջ առնելով նաև հրճակում ենք մեր իսկ փրկությունը։ Ինչպես նշվեց, բոլորի մոտ հայտնի է, որ կան շատ տներ, ովքեր ներկում են ձուն տարբեր գույների, եւ նրանք ինձ թվում է այս հաղորդումը տեսնելուց հետո իրենց ձուն կփոխեն եւ կարմիր կդնեն։ Այո, դա ինձ թվում է կոնկրետ իմ անձնական կարծիքն է, իհարկե, որ դա մի քիչ ավելի հատկապես վերջին շրջանում դրսից եկած սովորություն է, ուղղակի գույներ ապահովելու համար։ Ամեն դեպքում գեղեցիկ է ստացվում, բայց եթե ես օրինակ տարբերակներ եմ տեսել, երբ սեղանին դրված է եղել երկու տարբեր ուրեմն ամաններ, մեկի մեջ եղել է ամբողջությամբ ճիշտ խորհրդաբանությունը պահպանված, կարմիր ներկայացվել, իսկ մյուսի մեջ ուղղակի ճոխության համար տարբեր գույնի տեսք են տվել, բայց կարևորը այն, ինչ պետք է, դրա իրենք կարողացել են պատրաստել եւ ունենալ սեղան։ Եվ նշենք, որ քանի որ մեր տաղավարում, մեր Ֆորտունալ Օրումարզային հեռուստաընկերության ամբողջ ստուդիայում նույնպես տոնական տրամադրություն է, եւ ավանդույթը պահելով բոլորս սկսեցինք ձվերով կռիվ խաղալ, եւ արդյունքում մեր կարմիր ներկա ձվերը վերջացան, սիրելի բարեկամներ, կարծում եմ շատերի մոտ հարց կառաջանա, եթե խոսում ենք քարոզական ձվերից, ինչու են ձեզ մոտ տարբեր գույնի, պետք է ասեմ, որ մենք ունեինք այդ կարմիր ներկա ձվերը, ուղղակի այնպես ստացվեց, որ միջև հաղորդման սկիզբը մենք ուղղակի ջարդափշուր էինք արել այդ կարմիր ձվերը եւ ստիպած փոխարինեցինք արդեն այլ։ Սա էլ վաճ է, քանի որ տաղավարի հետ բավականին ներդաշնակ, բայց իհարկե չի արդարացնում այն, որ մենք կարմիր ձու այս պահին չունենք։ Ինչևէ, այսքանը, սիրելի բարեկամներ, այս հատվածում այժմ կարճատև դադար կլինի եւ կշարունակենք մեր եթերը։ Շարունակում ենք, սիրելի բարեկամներ, մեր եթերը եւս մեկ անգամ, ասում բոլորիդ բարի լույս, բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, եւ արդեն մեր կոլեգան մեզ հետ է Գայանե ջան, Քրիստոս Հարյավի մեռելոց։ Օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Մեզ եւ ձեզ մեծ ավետիս, ինչպես ես։ Հիասքանչ, ինչպես կարելի է այս գեղեցիկ տոնով լավ չլինել։ Այո, ես մեր հեռուստադիտողներին արդեն հասցրել եմ տեղյակ պահել, որ մենք մեր ունեցած կարմիր ձվերը բոլորը արդեն հասցրել ենք կոտրատել, դրա համար փոխարինել ենք ուրիշ գույնի ձվերով, այնպես որ պետք է մի փոքր ըմբռնումով մոտենալ, եւ ինչից ենք այսօր խոսելու։ Հենց ձվից էլ կխոսենք, հավկիթից կխոսենք եւ նրա ներկելու խորհրդից կխոսենք։ Եվ կարծում եմ, որ հիմա կարելի է մի փոքր արդարացնել մեր արարքը, որ մի քանի գույնի ձվեր կան եւ իհարկե կարմիրն է վերջացել, որովհետեւ կարծում եմ, որ դուք գիտեք, որ պետք է պարտադիր կարմիր գույն ներկել, եւ հեռուստադիտողը նույնպես գիտի, որը խորհրդանշում է իհարկե Քրիստոսի արյունը, որը
թափել է հենց մեզ համար, մարդկության համար, որպեսզի մարդիկ փրկվեն։ Իսկ ավելի շուտ եղել է հետաքրքիր սովորություններ, ավանդություններ մարդկանց մեջ, ովքեր որ տարբեր ազգերի և կրոնների մեջ, ովքեր որ այսպես խայտաբղետ են ներկել ձվերը, և որը նշանակում էր, որ գարուն է գալիս։ Այսինքն խորհրդանշում էր գարնան գալը, իսկ հիմնականում կարմիր գույնով էին ներկում, որովհետև կարմիր գույնը ուրախության գույն է, և նշանակում էր, որ գարունը գալիս է ձվով, այսինքն նոր կյանք է բերում, իհարկե ձուն հավկիթը նոր կյանքի խորհրդանիշ է, դա նշանակում էր, որ նոր կյանքը գալիս է, իսկ կարմիր գույնը նշանակում էր, որ ուրախություն է իր հետ բերելու գարունը, նոր կյանքը։ Դրա համար շատ լավ։ Օրինակ ես գույնս գույնի մասին չգիտեի, որ ինչ է խորհրդանշում գարնան գալը։ Այո, ամեն դեպքում կարմիր ձուն, երբ որպես զատկական խորհրդանիշ եկել է, տարբեր հետաքրքիր պատմություններ կան, ըստ որի Մարիամ Մագդալենացին է կարմիր ձու է տանում Հռոմեական կայսրին, և նաև մեկ այլ ավանդություն կա, մեկ այլ պատմություն, որ Քրիստոսին երբ սկսել են գանահարել, նրան նաև ձվերով են խփել ժամանակ, և ասում են, որ այդ ձվերը հասնում էր նրան, կպնում, արունոտվում և հետ վերադառնում, դրա համար դա է խորհրդանշում։ Ես նաև լսել եմ, որ ձվեր են տարել, կարծեմ հենց Մարիամ Մագդալենացին է տարել, և Քրիստոսի արյունը խաչից կաթացել է այդ ձվերի վրա, և հենց դա է խորհրդանշել հետագայում կարմիր գույնով ներկելը։ Կարելի է իհարկե տարբեր պատմությունների և իհարկե նաև այլ երկրներում գուցեև առասպելների հետ կապել, բայց հիմա կարծում եմ, որ խորհուրդը և փաստը այն է, որ կարմիր պետք է ներկել։ Եգիպտացիները, պատկերացրեք, որ միմյանց ընծաներ նվիրել, նվիրում էին գունավոր ձվեր, որը նշանակում էր, որ ես քեզ մեծ ընծա եմ նվիրում, որը նշանակում է իհարկե կրկին անգամ նոր կյանք, էլի նոր կյանքի խորհրդանիշ է եղել, իսկ Իրանում նոր տարում նույնպես նոր կյանքը խորհրդանշել են կրկին հավքիթով, միմյանց նվիրելով, կրկին գունավորել են ձվերը։ Ես մի հետաքրքիր բան մտածեցի, կարելի է սրանից հետո հարսանիք գնալուց մի այսպես հավքիթ տանել և ասել, բազում նոր կյանք է խորհրդանշում, բազում նոր կյանք և ձեր բակյով, էժան կպրծնենք և որակով, այո, գոնե կիմանանք հաջորդ օրը այդ նորաստեղծ ընտանիքը ուտելու բան ունի, շատ կարելի։ Փաստորեն իհարկե մոտակայ ժամանակները ասում ենք պետք է գնանք, նրանց տեղեկացնում ենք արդեն ինչ, այո, տարբեր խորհուրդներ կարելի է իհարկե կապել հավկիթի հետ, բայց հիմնականում նաև իհարկե պետք է նշել, որ հավկիթը կեղևը, ինչպես Գրիգոր Տաթևացին է ասում, ասում է, որ հավկիթի կեղևը նշանակում էր, որ մեր երկինքն է, այո, թաղանթը օդն է, սպիտակուցը նշանակում է, որ ջուրն է, իսկ ցամաքը երկիրը հենց խորհրդանշում էր դեղնուցը, իսկ կարմիրը գույնը, որով ներկում էին, նշանակում էր, որ Քրիստոս արյունը թափել է մեզ համար, և մենք երբ որ ափի մեջ ենք վերցնում այդ ձուն, նշանակում է, որ մենք ընդունում ենք և ուզում ենք, որպեսի և մեզ համար լինի, որպես փրկություն ենք վերցնում, այո, որպես հաղթանակ ենք վերցնում, դա երբ կարողանում ենք իսկապես մեր հավատքով, մեր հավատքի զորությամբ հաղթել չարին, և առհասարակ Քրիստոսի խաչելությունը և նաև հարությունը հենց մահվան հանդեպ, չարի հանդեպ հաղթանակն էր, նա կարողացավ իր կյանքով և իր խաչելությամբ և նաև իր հարությամբ ուղակի հաղթել սատանային, և դրանով իսկ նաև մարդկության մեղքերի համար հենց ինքը խաչ բարձրացավ։ Իհարկե, կներես Սևակ ջան, միջայլոց ասեմ, որ մարդիկ կան, ազգեր կան, կրոններ կան, ովքեր որ նույնպես հենց մաքրվելու և փրկության խորհրդով են իրենց աստվածներին հեթանոսական ժամանակաշրջանում իհարկե նվիրաբերել, այսպես ասած, հավկիթների, հավկիթներ, հավաքածուներ, հավկիթների, որպեսզի իրենք նույնպես մաքրվեն և աստվածների շնորհներին արժանանան, այսինքն այդ խորհուրդը
Մանուրթը իհարկե կրկին եմ ասում, որ կարելի է կապել ոչ միայն Քրիստոսի հետ, այլ նաև այլ ազգերի եւ կրոնների հետ, իհարկե։ Հավկիթի այսպես ներկելու կամ առհասարակ խորհրդամանության հետ կապված որոշակի իրադարձություններ եղել են։ Պարզապես ժամանակի ընթացքում դրանք նաև այլ իրադարձությունների պատճառով բոլորովին այլ տեսք են ստացել։ Եվ պետք է նաև նշել, որ իհարկե բրինձ ենք դնում ենք չամիչով, որը նույնպես նշանակում է մաքրություն, ինչ ես որքան որ գիտեմ, եւ չամիչները մարդիկ են։ Այո, չամիչները քրիստոնյաներն են։ Քրիստոնյաներն են, այո։ Եղավ, շնորհակալություն Կարանե ջան, քեզ այս տոնական տրամադրությունը նաև մեզ եւ հերոստատիտողների փոխանցելու համար։ Մենք մեզ մնում է ես մեկ անգամ քեզ ասել Քրիստոս հարյավի մեռելոց։ Իսկ ինձ մնում է ավելացնել բոլորիս, որ օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Մեզ եւ ձեզ մեծ ավետիս, ելի հերոստատիտողներ, մնացեք մեզ հետ։ Եվս մեկ անգամ ասում ենք բարի լույս բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, իսկապես օրը տոնական է եւ այս պահին սիրելի բարեկամներ, ինչպես ամբողջ եթերի ընթացքում մենք շարունակենք խոսել հարության տոնից, այս պահին մեր հյուրասրահի դռները բաց են եւ այո, ես սիրով ուզում եմ ներկայացնել մեր հյուրին՝ Գուգարաս թեմի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու հոգևոր սպասավոր արժանապատիվ Տեր Աբราհամ Մարտիրոսյանն է մեզ հյուր, օրնեցեք Տեր այդ։ Աստված օրհնի։ Քրիստոս հարյավի մեռելոց։ Օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Մեզ եւ ձեզ մեծ ավետիս։ Ինչպե՞ս եք Տեր այդ։ Լավ, փառք Աստծո, այս ուրախալի օրվա հետ մեր հոգիներն էլ ցնցում եւ ուրախանում են։ Մեզ ուրիշ բան չի մնում անել, քան ուրախանալ այս տոնով եւ վերապրել։ Շատ լավ, եւ երևի թե սկսենք առաջնահերթ խոսել օրվա խորհրդից։ Լավ, ավելի հանգամանալից մեզ ներկայացնեք օրվա խորհուրդը, հարության տոնը։ Հարության տոնը իրապես մեկ բառով եթե բնութագրենք, հաղթանակի տոն է։ Հաղթանակի տոն ոչ թե ինչ-որ մի մարդկանց հանդեպ, այլ մարդկանց համար անպարտելի նշմարվող, հանդիսացող ճշնամու, մահվան հանդեպ։ Քրիստոս մահով հաղթեց մահին եւ մեզ յուրաքանչյուրիս հարություն շնորեց։ Եվ այս տոնը 2000 տարիներ առաջ կատարված իրականություն չի, որ եղել ու ավարտվել է, այլ վերաբերվում է նաեւ մեզ։ Եվ այս տոնը կարելի է վերագրել նաև ամեն մեկիս համար որպես անհատական տոն, քանի որ վերաբերվում է ամեն մեկիս անհատապես։ Եվ Տեր այ նաև խոսենք մինչ հարության տոնը, լավ, նախորդող իրադարձության մասին, մեծ պահքի մասին, որը յուրաքանչյուր հավատացյալի համար շատ կարևոր մի ժամանակաշրջան է մաքրվելու, ինքնամաքրվելու եւ ապաշխարելու։ Իհարկե մենք պարբերաբար Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերության եթերում նաև ձեր միջոցով լսել ենք տարբեր շաբաթների խորհուրդը, բայց նաև կխնդրեինք այն հեռուստա դիտորների համար, ովքեր չեն տեսել այդ հատվածները հեռուստաեթերում, նաև մի փոքր հակիրճ ներկայացնենք մեծ պահքի այդ շրջաններն ու ընդհանուր խորհուրդը։ Մեծ պահքը իրապես եկեղեցու հայրերը սահմանել են մեր պատրաստության համար։ Ինչպես յուրաքանչյուր տոնից առաջ եկեղեցական մեծ տոնից առաջ տեսնում ենք պահոց շրջանը նախապատրաստված շաբաթապահքեր կամ օրապահքեր։ Օրապահքերը չորեքշաբթի եւ ուրբաթօրերին, որը Քրիստոսի մատնության եւ խաչելության օրերն են, այդ իսկ պատճառով շաբաթապահքեր յուրաքանչյուր մեծ տոնից առաջ, իսկ քանի որ հարությունը եկեղեցական մեծագույն տոնն է, սահմանվել է մի մեծ պահոց շրջան, որն անվանվում է մեծ պահք։ Մեծ պահքի ամեն կիրակին մի մեծ խորհուրդ է իր մեջ պարունակում։ Սկսում ենք դրախտի բերկրալի ուրախալի կյանքից բումբարեկենթանով եւ ավարտվում դարձյալ ուրախությամբ, Քրիստոսի հարությամբ։ Մեծ պահքի ամբողջ ընթացքը մարդու վայր ընկնելն է եւ դարձյալ Քրիստոսով վերբարձրանալը։ Սկզբից տեսնում ենք արտաքսում այդ ուրախալի կյանքից, որտեղ մարդիկ պատվիրանազանդության հետևանքով դուրս մնացին բերկրության դրախտից։ Այնուհետև տեսնում ենք մյուս ընթացների մեջ անառակ որդու պատմությունը, որը մարդ հեռանալով Աստծուց, իր հորից զղջալով վերադառնում է եւ հայրը գրկաբաց է ընդունում առանց դատապարտելու, այնուհետև անիրավ տնտեսի առակը, դատավորի առակը անիրավ, գալեսյան կիրակին եւ ծաղկազարդի կիրակին, որ արդեն Քրիստոսի հաղթական մուտքն է, ոչ միայն Երուսաղեմ, այլ նաեւ ամեն մեկիս կյանք, եւ վերջում ամենամեծ
շրջանը Քրիստոսի տնօրինության օրերով շատ սահմանափակ, բայց խորհրդով շատ մեծ, ավակ շաբաթը։ Եվ ավակ շաբաթը վերապրելով է, ավակ շաբաթը հասկանելով է, որ պետք է հասկանանք հարության խորհուրդը։ Քրիստոս մեր պատճառով դրախտից ընկած մարդու պատճառով նրան վերականգնելու համար եկավ աշխարհ։ Դարձյալ հոր մոտ վերադարձնելու համար։ Եվ այդ ճանապարհը, որ նա անցավ, յուրաքանչյուրիս փրկության համար էր։ Յուրաքանչյուրիս դարձյալ մեր նախկին կերպարանքի մեջ վերականգնելու համար էր։ Ավակ շաբաթը ամբողջությամբ լցված է Քրիստոսի տանջանքներով ու չարչարանքներով։ Այնտեղ տեսնում են Գեցեմանի պարտեզում, որ գալիս են Քրիստոսին ձերբակալելու, Քրիստոս Պետրոս առաքյալը զինվորներից մեկի ականջը կտրում է, և Քրիստոս բուժում է այն մարդու ականջը, որ եկել էր իրեն պարզապես ձերբակալելու, տանելու, խաչը հանելու համար։ Եվ այդ ուն, որ բուժեց, ընդամենը մեկ օր հետո Քրիստոսին գանահարում էր։ Եվ շատ հաճախ նաև մեզ մեր կյանքի ընթացքում ունենք զանազան խնդիրներ, հիվանդություններ, որ Աստված պատասխանում է, բուժում է մեզ, բարձրացնում է այդ վիճակից, բայց մենք ընդամենը մեկ քանի օր հետո դարձյալ հարվածում ենք Քրիստոսին, և մեր մեղքերի պատճառներով եւս մեկ անգամ Քրիստոսին տանջանքների ենք ենթարկում։ Ավակ ուրբաթ օրը, որը ավակ հինգշաբթի կատարվում է խավարման կարգը, ամենամեծ չարչարանած շրջանն է, որով Քրիստոսին տանում են խաչելության, գանահարելով, տանջանքների ենթարկելով տանում եւ գամում են խաչին։ Դա ամենածանր պատիժն էր, որ երբևէ մարդիկ ենթարկվում էին։ Եվ Քրիստոս այդ ճանապարով մեզ ցույց տվեց, որ իր վճարած գինը, որ մեր փոխարեն վճարեց, երբեք շատ քիչ չէր, եւ ինչ արժեք ուներ այն փրկության ճանապարհը, որ Քրիստոս մեզ տվեց։ Ուստի այդ ապրումները վերապրելով է, որ մենք կարող ենք հասկանալ հարության տոնի իրական արժեքը։ Պատկերացրեք մեր ընտանիքի անդամները, եթե առօրյա կյանքում են ապրում, ոչ մի առողջական խնդիրներ չունեն, մեր համար կյանքը ընթանում է շատ սովորական իր հունով, բայց Աստված մի Աստված է, երբ մեր զավակը կամ մեր եղբայրը հիվանդանում եւ մահվան մաչին մահճում է հայտնվում եւ հրաշքով փրկվում է, ինչպիսի ուրախություն է լինում մեր ընտանիքներից ներս։ Այսպես այդ ապրումները ապրելով Քրիստոսի հետ, այդ ծանր շրջանը անցնելով է, որ պետք է կարողանանք ուրախանանք եւ հրաշալի ավետիսը փոխանցենք մեկ-մեկու։ Շատ լավ, Տեր հայր, նաեւ խոսենք հատկապես այս օրերին եւ հատկապես հենց երեկվա այդ հարության տոնի ավետիսը փոխանցելու պատարագին եւ առհասարակ վերջին շրջանում այցելության ակտիվության մասով, քանի որ հատկապես այս ժամանակաշրջանում կարելի ամեն քայլափոխի հանդիպել տարբեր տեսակի ինչ-որ այսպես հակերտավոր ասած կրոնական կազմակերպություններ, հետաքրքիր է դուք որպես հոգևորական ինչպես եք ձեր համար գնահատում այդ ակտիվությունը, սա արդյոք էականորեն է ազդում մեր եկեղեցու հավատացյալների վրա։ Ակտիվությունը, որ նկատվում է, գովելի է եւ տեսանելի, բայց դա չէ, ինչ որ մենք ուզում ենք այսօր տեսնենք։ Այս տոնը համայն ազգի համար է ցնծության եւ ուրախության օր։ Պետք է մեկ այնպիսի հայ չլինի, որ այդ օրը եկեղեցում չլինի։ Այնպիսի հայ չլինի, որ այդ օրը Քրիստոսի չարչարանքների այդ շաբաթվա ընթացքում եկեղեցուց բացակայի։ Ցավոք սրտի, կան շատ աղանդավորական շարժումներ, ովքեր այն ժամանակվա փարիսեցիների իշխանողարմների պես այս բարի ավետիսը փորձում են թաքցնել, ինչպես այն ժամանակ զինվորականներին գումարով ասացին Քրիստոսի մարմինը պարզապես գողացել են, նա հարություն չի առել, այսօր շատ աղանդավորներ գումարով սննդամթերքով մարդկանց գնում են, ասելով Քրիստոսի հարությունը չի եղել, ձեզ չի վերաբերվում, դրա փոխարեն կարող եք շատ ուրախալի ժամանակ ժամանց անցկացնել տարբեր վայրերում, բայց փառք Աստծո, կան շատ գիտակից քրիստոնյաներ, ովքեր ամբողջ շաբաթվա ընթացքում մենք բոլորս ականատես եղանք, որ եկեղեցում հոգևորականների հետ միասին աղոթք էին բարձրացնում առբարին Աստված, եւ մեզ հետ միասին նաեւ երեք ճրագալույցի պատարակով ստացան հարության գեղեցիկ ավետիսը, եւ իրենց տներից ներս տարան ոչ միայն վառված մոմեր, այլ իրենք լուսավորված Քրիստոսով վերադարձան իրենց ընտանիքներ, այն հույսով, որ այդ լույսը պետք է իրենց ընտանիքներում հավերժ լինի։ Տեր հայր, խոսենք նաև Զատիկի, այսպես ասած, խորհրդանշի ձվի մասին։ Գիտենք, որ ձուն ներկում ենք կարմիր գույնով, բայց մեզ մոտ նաև
նկատվում են, որ մարդիկ ներկում են այլ գույների, դա ինչպես եք արձագանքում դրան։ Մարդիկ այդ ձևով չհասկանալով պարզապես տոնի խորուրդը, թե ինչ է նշանակում իրենից ձուներկելը, մարդիկ ավելի սեղանները գեղեցկացնելու համար, իրենց թվում է ավելի գեղեցիկ լինելու համար ներկում են զարազան գույներով, իսկ այն ընտանիքներում, որտեղ նոր մահացածներ, ննջեցյալներ կան, ընդհանրապես չեն ներկում, մտածելով այդպիսով հարգում են իրենց ննջեցյալին, սակայն ետ հայաց չնետելով, որ այդպես անարգում են Քրիստոսի հարությունը։ Ձուն մեր երկիր մոլորակն է խորհրդանշում, և ներկելով կարմիր գույնով, դա Քրիստոսի արյան խորհուրդ ունի, որ Քրիստոս իր արյունը թափեց մեզ սրբելու, մեզ մաքրելու համար։ Ցավոք սրտի շատ մարդիկ այսօր անգիտորեն են դա անում, ովքեր մոտենում են եկեղեցի, հոգևորականներից հասկանում են, ինչն էր պատճառը ձու ներկելու, կարելի է չներկել կամ տարբեր գույներով ներկել, և ստանալով բացասական պատասխան, հասկանալով իրական պատճառը, կատարում են։ Եվ նաև Տեր այն մի փոքր խոսենք զատկական սեղանի մասին, լավ, որովհետև հատկապես այս օրերին պարբերաբար այդ հարցը տրվում է, ձուն երբ պիտի ներկենք, չգիտեմ, այս ինչ կարելի է ուտել, այն ինչ չի կարելի ուտել, հատկապես ինչ կա, որ պետք է լինի զատկական սեղանին, և ինչ կա, որ ուղղակի չի կարելի, որ լինի այդ սեղանների վրա։ Զատկական սեղանին ամենակարևոր հանգամանքներից մեկը ձուն է, որ քիչ առաջ խոսեցինք, երկրորդը ձուկը, որը քրիստոնեական այն ժամանակվա հաղորդակության միջոցն է եղել, ինչպես այսօր բանակներում զինվորների մեջ կա հատուկ ծածկագրեր, որոնցով նրանք խոսում են միմյանց հետ, հասկանալով, ով որ իրենց մոտենում է, թշնամի եթե բարեկամ, այդպես էլ հին ժամանակներում քրիստոնյաները վախենալով թշնամիներից ձկան նշանով էին խոսում, աբազի վրա էին ձուկ նկարում կամ ձկան սիմվոլն էին ցույց տալիս, և հասկանում էին նրանց քրիստոնյա լինելու մասին, քանի որ հենց հունարեն ձուկը իխտյուս է նշանակում, որը Հիսուս Քրիստոս Աստծո որդի ամեն տարով Աստծո անունն է կազմվում։ Նաև մեր Հայաստանում նաև բանջար ենք երբում կանաչեղեն, որը հենց գարնա խորհուրդ ունի, կանաչել է, և բնությունը Քրիստոսի շնորհով նաև հարություն է առել։ Նաև չամիչով փլավներ ենք երբում, հենց այդ ասում են բրինձը ընդհանուր մարդկությունն է, իսկ չամիչները քրիստոնյաները, ովքեր քարցրացնում են, համ են տալիս շրջապատին, ինչպես Քրիստոս ավետարանում ասում է՝ դուք եք աշխարհի աղը, առանց աղի են ամենագեղեցիկ կերակուրներն էլ անհամ են լինում, իսկ աղը համեմում է և ավելի գեղեցիկ համ տալի, այդպես էլ չամիչները քարցրացնում են շրջապատին և քրիստոնյաներին։ Բայց ամենակարևոր հանգամանքներից մեկը դա է, որ զատկական սեղանի շուրջ մենք նստելով, ամեն մեկս մի գավաթ գինի բարձրացնելով, պետք է պատմենք Քրիստոսի կրաս չարչարանքների մասին, տարած հաղթանակի մասին, տան ավակը պետք է պատմի ինչ խորուրդ ունի այս տոնը, և փոխանցի հետագա սերունդներին, և բաժակ բարձրացնելով միասին պետք է ասենք Քրիստոս հարյավի մեռելոց, և երեխան պետք է հարցնի՝ ինչի համար հարավ, ինչն էր պատճառը հարություն առնելու, և ստանա համապատասխան պատասխան, որով ավելի կգեղեցկանա մեր տոնը։ Պետք է զատկական կերակուրները պատրաստենք միշտ պատարակի ընթացքը, բայց պետք է ճաշակենք ճրագալույցի պատարակից հետո, պետք է պատրաստեն տան մայրերը, տան տիկնակ, և միասնաբար ամբողջ ընտանիքով գան եկեղեցի, ստանան հարության ավետիսը, իրենց հետ նաև վարված մոմեր տանեն տուն, իրենք ևս լուսավորված, դնելով զատկական սեղանին միասին ճաշակեն և ուրախանան ամբողջ ընտանիքով։ Նաև կիրակի օրը շարունակվում է այդ տոնի ուրախությունն ու ցնծությունը առավելաբար, շաբաթօրը զուտ նախապատրաստությունն է այդ տոնի, առավելաբար պետք է մարդիկ իրենց ընտանիքներում լինեն, հարազատները նշեն կիրակի օրը, որը հենց բուն հարության օրն էր, և ավետիսը այդ օրը և դրանից 40 օրեր հետո մինչև համբարձում Քրիստոսի շարունակեն փոխանցել, միմյանց ամեն օր տեսնելով, ողջունելով, որ Քրիստոս հարյավի մեռելոց, այդ բարի ավետիսը փոխանցելով։ Սա շատերս անմտորեն կիրակի օրը գնում ենք մեր ննջեցյալների գերեզմաններ, առանց հասկանալու պատճառը, մտածելով զատիկը վերաբերվում է մեր հարազատներին, ննջած հարազատներին, բայց դրա համար եկեղեցին սահմանել է հաջորդ օրը, մեռելոց հիշատակի օր, որ այդ ժամանակ պետք է գնանք եկեղեցում նախ հոգեհանգստյան արարողությունների մասնակցենք, որից հետո պետք է գնանք գերեզմաններ մեր հարգանքի տուրքը բերելու, աղոտ բարձրացնելու և խունգ ծխելու, իսկ կիրակի օրը արգելվում է գնալ գերեզման, քանի որ այդպես անարգում ենք Քրիստոսի հարությունը և գնում ենք դարձյալ մի տեղ, որտեղ մահը դեռ հաղթանակ չի տարել։
Եղավ շատ շնորհակալություն եւ այսպես հետաքրքիր մեկնաբանություն կար, ես օրինակ չգիտեի չամիչով փլավի մեկնաբանությունը շատ։ Ես էլ չգիտեի։ Ինչ շատ դուր եկա օրինակ։ Լավ, դեր այդ, քանի որ մեր եթերաժամանակը սահմանափակ է, նաև կխնդրեինք ձեր մաղթանքը, ձեր հորդորը մեր հեռուստադիտողներին։ Իմ մաղթանքն ու աղոթքը շարունակում է լինել այն, որ կա մի ժամանակ, որ ազգովի տոնենք այս տոնը, ինչպես համազգային մյուս հաղթանակներն ենք տոնում, Ղարաբաղյան շարժման հաղթանակը, Վարդանանց պատերազմի հաղթանակը եւ մյուս հաղթանակները, սա մի հաղթանակ է, որ Աստված ինքը մեզ համար գրեց, մահվան հանդեպ հաղթանակը, որ երբեք մարդի ուժերով չէր կարող հաղթահարել, եւ ինչպես հարությունից հետո Քրիստոս երևում է տարբեր հավատավոր մարդկանց, սկսած յուղաբեր կանայցից, աշակերտներից եւ նույնիսկ առաքյալներն, ասում են 500 հավատացյալ ժողովրդի, այդպես էլ աղոթք են բարձրացնում, որ Աստված նաև մեզ երև այս տոնից հետո, այս տոների ընթացքում եւ մեզ ճիշտ ճանապարհի վրա շարունակի կոչել եւ առաջնորդել։ Եվ ինչպես նաև տեսնում ենք մի դրվագ, որ առաքյալները հավաքված այդ լուրն էին քննարկում, ասելով, որ կանայք ասեցին Քրիստոս հարություն է առել։ Նույնիսկ Թովմաս ասում էր, մինչև չտեսնեմ, ես ինքս չշոշափեմ Քրիստոսին, չեմ հավատա, որ այդպիսի բան էր եղել։ Եվ Քրիստոս դռների միջով անցնելով հայտնվեց իրենց։ Նաև աղոթքս որ այդպես Աստված նաև մեր ընտանիքների հարկերից ներս հայտնվի, իր հարության ավետիսի հետ բերելով նաև օրնություն եւ խաղաղություն մեր հարկերից ներս։ Նաև պատգամս է, որ ժողովուրդը, մեր սիրելի հավատավոր եւ ամբողջ հայ ժողովուրդը վերջո կարողանա գիտակցել այս տոնի ամբողջ արժեքը, հասկանալով, որ Քրիստոս հաղթանակը նվիրեց ամեն մեկիս եւ տանջվեց ամեն մեկիս փոխարեն։ Եվ ամեն մեկս այդ օրը այդտեղ չլինելով Քրիստոսին լքողների մեջ ենք լինում։ Քրիստոսին պարզապես թողնում ենք խաչի վրա միայնակ ու հեռանում ենք։ Մեզ Քրիստոս դարձյալ խաչի վրա լինելով մեր դեմ չէր չարանում, այլ շարունակում էր աղոթել. Հայր, ներիր նրանց, քանի որ չգիտեն ինչ են անում։ Աղոթենք եւ ժողովրդին էլ խնդրենք, հորդորենք, որ այս տոներին առավելաբար մասնակցեն եկեղեցական արարողություններին, որպեսզի իրենց զատկական սեղանները իրապես ստանան իրենց խորուրդն ու իմաստը։ Շնորհակալ ենք շատ մեր հրավերը չմերժելու եւ բովանդակալից զրույցի համար։ Եվ ես մեկ անգամ իհարկե միմյանց ասենք Քրիստոս հարյավի մերելոց, որ նյալ է հարությունը Քրիստոսի մեզ եւ ձեզ մեծ ավետի։ Շնորհակալություն, օրհնեցեք ես մեկ անգամ ծերար, ես ուզում եմ կրկին հիշեցնել սիրելի հեռուստատեսողներ, որ այսօր մեր տաղավարում հյուրընկալել էին Գուգարաս թեմի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու հոգևոր սպասավոր արժանապատիվ Տեր Աբրահամ Մարտիրոսյանին։ Շարունակում ենք մեր եթերը կարճատև, դաթայից հետո կվերադառնանք եւ կշարունակենք այս գեղեցիկ ու տոնական թեման։ Մնացեք մեզ հետ, սիրելի բարեկամներ։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, կրկին վերադարձանք տաղավար եւ իսկապես մեզ մոտ շարունակում է տոնական տրամադրությունը, զատկական, հաղթական տրամադրությունն է այսօր մեր տաղավարում տիրում։ Եվ մենք շարունակում ենք այս թեման։ Եվ իհարկե նշենք, որ Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության տոնը հայ եկեղեցին նշում է 50 օր շարունակ, մինչև հոգեգալեստյան տոնը։ Այդ ընթացքը կոչվում է հինանց շրջան կամ հինունք, եւ նաեւ հինան շրջանի 40 օրերը հարուցյալ Քրիստոսի աշակերտներին երևալու եւ Աստծո արքայության մասին վկայություններ տալու հիշատակությունն են, իսկ վերջին 10 օրերը նվիրված է Քրիստոսի համբարձման։ Իսկ հինան շրջանը ավարտվում է հոգեգալեստյան տոնով։ Եվ նաև համբարձումից 10 օր հետո ըստ Քրիստոսի խոստման առաքյալների վրա իջավ Աստծո Սուրբ Հոգին եւ զորացած առաքյալները վկայեցին Քրիստոսին ամբողջ աշխարհով։ Իհարկե այս ամենից հետո եւս մեկ անգամ մեզ մնում է ասել Քրիստոս հարյավի մերելոց, օրհնյալ է հարությունը Սևակջան Քրիստոսի։ Մեզ եւ ձեզ մեծ ավետիս։ Այսքանը նորից մենք կարճատև դաթար կունենանք սիրելի հեռուստադիտողներ եւ կշարունակենք մեր զատկական ուրախ տոնական տրամադրությունը։ Շարունակում ենք մեր տոնական եթերը եւ ասենք, որ մեզ մոտ տատիկի դեղատոմսն է, իսկ արդեն պարզ է տատիկի ինչ է պատրաստել մեզ համար։ Տատիկը պատրաստել է մեզ համար զատիկի խորհրդանիշ ձուն։
Ձուն ինքնին շատ օգտակար եւ սննդարար է եւ հեշտ է պատրաստվում, սակայն դյուրաբեկ է, ասենք, որ ձվի գույնը ոչ մի նշանակություն չունի նրա համային եւ որակական հատկանիշների առումով։ Թարմ ձվի սպիտակուցը պետք է լինի թափանցիկ, իսկ դեղնուցը խիտ։ Ձուն ուտելուց 7 օրվա ընթացքում այն համարվում է դիետիկ։ Թույլ ձու խաշելու համար այն պետք է խաշել եռացնել 2-ից 3 րոպե, թերխաշ ձու ստանալու համար պետք է եռացնել 4-ից 5 րոպե, իսկ պինդ ձու ստանալու համար պետք է խաշել 8-ից 10 րոպե, երևի թե զատիկի համար պետք է եռացնել հենց 8-ից 10 րոպե, այո, դրա համար պետք է ուշադիր լինել։ Այո, շատ լավ փիլիսոփայում է այս Օրասյան եւ տոնական տրամադրությունը ուղակի օրենքը փոխանցվել, սիրելի բարեկամներ։ Եվ նշեմ, որ հում ձուն եփած ձվից տարբերելու շատ հեշտ եղանակ կա, եփած ձուն սեղանի վրա շատ հեշտ պատտվում է, իսկ հում ձուն ոչ, այնպես որ այս եղանակով դուք կարող եք իմանալ, թե ձուն, տվյալ ձուն, որ ձեր ձեռքի տակ է եփած է, թե ոչ։ Ես կրկին իմաստալից կհայտնեմ, որ ձուն, որպեսի չճակի, պետք է եփելուց նրա մեջ աղ ավելացնել։ Ինչպիսի խորիմաստ միտք, մենք ուղղակի սպասում էինք այդ կարևոր ինֆորմացիային, եւ նշեմ, որ սպիտակուցը հարելուց առաջ այն պետք է սառեցնել եւ կարելի ավելացնել մի քանի կաթիլ կիտրոնի հյութ։ Իսկ ձվածեղը խորուրդ է տրվում պատրաստել թույլ կրակի վրա եւ այն կլինի շատ համեղ եւ օգտակար։ Գեղեցիկ նաեւ։ Եվ նաեւ, սիրելի բարեկամներ, նորից սպիտակուցի մասին ասեմ, որ այն ուղղակի չի կարելի հարել ալյումինե ամանի մեջ, այն կստանա գորշ երանգ։ Իսկ սպիտակուցը երբեք չի հարվի, եթե թեկուզ մի փոքր դեղնուց լինի նրա հետ։ Այսքանը տատիկի դեղատոմսի շրջանակներում ապրի տատիկ այս հետաքրքիր ինֆորմացիայի համար, կարծում եմ հատկապես այս օրերին, երբ ձուն ամենաշատ օգտագործվող սննդամթերքն է, շատ հետաքրքիր կլինի մեր հեռուստադիտողների համար։ Բայց այս հատվածում մենք ներկայացրեցինք այսքանը, այժմ կարճատև դադար եւ կշարունակենք։ Մնացեք մեզ հետ։ Շարունակում ենք մեր ընթացքը եւ մենք հասել ենք արդեն մեր եթերի վերջին եզրափակիչ հատվածին, եւ այս հատվածում մենք խոսենք, թե ինչպես է զատիկը տոնում տարբեր երկրներում, օրինակ Անգլիայում շատերի համար այսօր ավելի կարևոր կրոնական տոն է, քան սուրբ ծնունդը, որպես կանոն դպրոցները երկու շաբաթով փակվում են, իսկ բնակիչներից շատերը ներկայ են գտնվում հարության պատարագին մինչև կես գիշեր, իսկ դրանից հետո բոլորը շնորհավորում են միմյանց մեծ պահքի ավարտի եւ նոր կյանքի մեկնարկի կապակցությամբ։ շատ եկեղեցիներ զարդարվում են տերևներով, նարգիզով ու ներկված ձվերով, իսկ պատարագից հետո անգլիացիները շտապում են տուն, որպեսզի ուտեն զատիկի ներկած ձվերը։ Իսկ օրինակ Լեհաստանում զատիկը տոնում են 2 օրսեղանի շուրջ, հավաքում են ընտանիքի բոլոր անդամները, իսկ տոնական ընթրիքը սկսում են աղոթքով, նախաճաշին ուտում են օրհնած ձու, ծովաբոխ, միս եւ այլն։ Զատիկին, կիրակին Լեհաստանում հաջորդում է թաց 2 շաբթին։ Լեհաստանում առատորեն ջուր են շախտալիս միմյանց վրա, ինչպես մենք հայերս Վարդավարին, սակայն այդ օրը ոչ ոք ոչ մեկից չի նեղանում շատ ջրվելու համար, համարվում է, որ ջուրը բերում է առողջություն, հաջողություն եւ առատություն։ Եվ նաեւ ես իմ խոսքում մոռացա նշել, որ Անգլիայում զատկական տորտ գոյություն ունի, որը կոչվում է կուլիչ։ Ահա։ Եւ անցնենք Ավստրալիային, սուրբ զատիկը այստեղ նշում են 4 հանգստյան օր, որը սկսվում է ավակ ուրբաթ եւ ավարտվում 2 շաբթի։ Ավստրալիայում, ինչպես եւ ողջ աշխարհում, շատ հայտնի են զատկական ձվերը պատրաստված շոկոլադից կամ ուղակի շաքարավազից։ Իսկ տոնի խորհրդանիշը ոչ թե ավանդական նապաստակն է, այլ տեղական բիլբի կենդանի, սա հենց այն պատճառով, որ ճագարն է Ավստրալիայում ոչնչացնում են բերքը, ոչնչացնում հողի փոքրիկ բնակիչներին։ Տոնի ճաշացանկը կազմում է տապակած գառան, տավարի կամ հավի միսը բանջարեղենով, այնուհետև մատուցվում է ավանդական ավստրալական քաղցր կերակուրը, բեզեով տորթը, որը զարդարված է մրգերով,
կիվի, ելակ, արքայախնձոր, մանդարին եւ նաեւ հայտնի է, որ քաղցր եւ տաք թխվածքներ են պատրաստում նրանք այս տոնի համար։ Եթե նկատեցի, շատ մսերով առատ տոն են նշում ի տարբերություններ։ Իսկ վրացիները աշխատում են նշել զատիկը ամբողջ աշխարհի ուղափառ քրիստոնյաների հետ։ Այդ օրը Վրաստանում ոչ աշխատանքային օր է, նրանք էլ հայերի նման զատկին պատրաստում են թխվածքներ եւ ներկում են ձու։ Եվ վերջում նշենք, որ Ֆրանսիայում զատիկը միայն հոգևորական տոն չէ եւ պարտադիր չէ պահպանել բոլոր եկեղեցական պահանջները, որպեսզի զատիկի տոնը նշել ինչպես հարկն է։ Օրինակ ֆրանսիացիները շնորհավորում են իրենց ծանոթներին եւ բարեկամներին այդ օրվա կապակցությամբ։ Զատկի խորհրդանիշը այստեղ ճագարն է, որը բերում է զատկի ձվերը։ Զատկից արդեն 1 ամիս առաջ հնարավոր է ուտեն այդ ձվերը եւ ֆրանսիայի խանութներում զատկի ձու գտնելու համար նախատեսված է նաեւ շոկոլադե ձվեր, ճագարներ, աքլորներ, որպեսի փոխարինի նաև իսկական ձվին։ Ըստ սովորության ծնողները պահում են ներկած ձվերը այգու ծառերի եւ թփերի տակ եւ երեխաները պետք է գտնեն դրանք ու դասավորեն զամբյուղի մեջ։ Դրանից հետո հավաքվում են ընտանիքներով զատկի շտեղանի շուրջ եւ ուտում են այդ հավաքած ձվերը։ Եվ այսքան այսօրվա մեր տոնական եթերից, հուսանք ձեր զատիկը կանցկացնեք շատ ուրախ դրամատրությամբ, հարազատներով լի։ Այո, սիրելի բարեկամներ, այս շատ կարևոր տոնական հարության տոնը, հաղթանակի տոնը իսկապես պետք է համախմբի յուրաքանչյուրիս միասնության հաղթանակի եւ իսկապես ոչ մի բանից չվախենալու գաղափարի շուրջ։ Եվս մեկ անգամ մեզ մնում է ասել Քրիստոս, հարյավ իմեռելոց, օրնյալ է հարությունը Քրիստոսի, մեզ եւ ձեզ մեծ ավետիս։ Մնացեք խաղաղությամբ, առողջ եղեք, սիրելի բարեկամներ։